Այսօր Լևս Դավթյանի հարսանեկան արարողությունն է, որին ներկա են շոու բիզնեսյան շատ ներկայացուցիչներ։ Դերասանուհի Աննայի Սարդարյանն, ով ներկա է հարսանեկան արարողությանը, տեղադրել է գեղեցիկ տեսանյութեր ու լուսանկարներ օրվանից։ Իսկ մենք ձեզ բացառիկ տեսանյութեր ենք հրապարակում հարսանեկան արարողությունից, իսկ մանրամասները մի փոքր ավելի ուշ։ Դիտեք ու գրեք ձեր կարծիքները։ Դզվան, դզվան, Լևս ենք է դզվան, խնդրեմ, անտիչ։ Մոնդ բար լուս, մոնդ գիտես, այսօր Լևսի հարսանիքն է, ինչ ես մաղթում իրան։ Լևս, նա բալիկ ունենալու։ Նա, Լևս ջան, դու քնելու ես, փորոտ մեծանալու ու բալիկ ես ունենալ։ Մենք ես մաղթում ենք առողջ բալիկներ, չէ՞ ոնդ։ Ապրես։ Սիրուշ տիտանաս այսօր պխուս վատ բաներ ընդե չասես։ Էլի սկսեց։ Բարև գեղեցկուհի։ Ես սենց կիսուր չեմ տեսել։ Do you speak English? Yes, of course. Կշում եմ իր համար, կուտեմ իրան ես խառնվելեր են, այ առաջ անգամ ամուսնան չի հասկանում։ Դավա։ Լևս, ծաղի կա, այդ պիտի այդ աղջկան տաս, հասկանում ես։ Մոսոն պրոստ է եկել հակցնի երեխեքին, գնա ինքը քավորի չի ես հարսանիքի։ Իրանք իմ 19 տարվա ընկերներն են։ Մոս այդ վզին էլի, խնդրում եմ ջան։ Չէ, չէ, կապի, ինձ արտես կտա։ Միզը համար, էսի դեպի դեմից անենք ախտերան։ Մոսոն չունի պատեն ծղաբջկա։ Մոս մուրը չանես։ Իմ վիզը բան մեծ է, Հաստան վիզը։ Գիտենք ջան։ Գիտենք ջան։ Էս են 400,000 նոս կասճում նա Լևս։ Լավ ջան։ Ես այսօր միշտ կանգնած եմ լինելու իրա մեջքի հետևը, որ հենց ուզենա խմի, սենց բզակոտին տա։ Մոս, լավ ես ջան։ Միջով 11-ը։ Կոշիկը ես եմ գողանալու հարսանիքը, թուրը ես եմ փաղում, եղա։ Չէ, ես եմ փաղում, թա տուն գա փողը։ Մոսո, սոսարի։ Անեն ռամն ի՞նչ։ Մենք տանք, մենք բերենք էլ։ Լևս, սահքար եմ ջան, մի մտածի։ Սոնա ջան, գալիս ենք։ Կապշունի որ մենք բեկը մենք ես երկար ճանապարհի համար ենք սպասել, որ նա հստակ լացում է դրսում։ Մենք երկուսով ենք անցել այդ տան։ Ճիշտ։ Ես եմ պահը մեծացրել Լևսի։ Երեխե, հանգստացեք։ Ես ես ամեն ինչ նկարել եմ։ Էդ ի՞նչ եք շարժում ձեր վերանը, ի՞նչ եք կերը։ Հա՞։ Էդ ի՞նչ ես ուտում։ Ճիշտ такое это։ Դու ուշացումով ես եկե, դու մենակ հիմա կենտրոնում բակի պիտի պարես։ Մի հատ խնդրում եմ, դու ուշ էլի Սոնան մենակով պիտի պարի։ Սոնա ջան, հապ, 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 հապ։ Լավ, դուք չեք հասկանում, ասեմ, հարսի դուրը դուտ էի։ Բանը բանը էի դարձ, որը դարձ։ Իա, չեք հասկան։ Մտածում գոնե այսօր կարայր ոչկեթ սարքեր էլի այսօրվա համար, ցտկի ասեմ դեժե ավտոն ջմրված է, վերջ ասեմ։ Հասան հարսի ջուրը, այ հիմա կուտենք։ Տարավ, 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 որիշտեղ, որիք, տորով է։ Լավ, սյո, հարավ, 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 ս
շխարս։ Ասում եք գտենք հարսի տանը։ Հարսի տանը ուտելիք ուրիշ այլ, մի մաս ասա։ Հարսի տանը ուտելիք ուրիշ այլ, մի մաս ասա։ Հարսի տանը ուտելիք ուրիշ այլ, մի մաս ասա։